ինչը քննարկելու։ Համեցեք, Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Մենք պարոն Ղազարյանի, պարոն Սանոսյանի եւ պարոն Պապյանի հետ այս հարցի մասին առանձնահատուկ ձեւով խոսել ենք։ Կան տնտեսվարող սուբյեկտներ, որոնք ես ընդհանուր բանաձևերի տեսանկյունից կարող են մտածել, որ իրենք բավարար չափով հատուցված չեն իրենց գրած կորուստների մասով, բայց այնտեղ կա մի քանի շերտեր։ Մենք նաեւ պետական եկամուտների կոմիտեի հետ ենք հարցը քննարկել։ Օրինակ տնտեսվարող սուբյեկտն ասում է, որ ունեցել է զգալի պաշար ապրանքային մնացորդ և միայն իր վճարած հարկերը տվյալ պարագայում չեն արտացոլում այն վնասը, որ գրել է։ Մենք ընդունում ենք իգիտություն, որ նման իրավիճակ կարող ալնել, և մեր կառավարության որոշման մեջ այդպիսի մաս կա գրված, որ եթե կլինեն դեպքեր, որ այս ընդհանուր բանաձևերը չեն արտացոլում կոնկրետ տնտեսվարող սուբյեկտի, ինչի մասին նաև դուք նշեցիք, ապա մենք առանձին վերցված դեպքերում կքննարկենք դրանք։ Ինչպես կաջակցենք, դա կարող է ոչ թե լինի ուղիղ դրամական լրացուցիչ աջակցության ձևով, այլ կարող է լինի այնպիսի արտոնյալ վարկավորման ձևով, որը թույլ է տալիս տնտեսվարող սուբյեկտին վերականգնել իր գործունեությունը։ Եվ քանի որ մենք չենք կարողանում այդ գտնել այդ ընդհանուր ունիվերսալ բանաձևերը, որ այս աջակցության գործիքի շրջանակում կարող ենք ներառել, պայմանավորվեցինք պարոն Ղազարյանի, պարոն Սանոսյանի և գործընկերների հետ, որ մենք այդ հարցը հաջորդիվ կքննարկենք անպայման։ Դա մեծ թվով մարդկանց չի վերաբերի, կամ կազմակերպությունների, կվերաբերի փոքր թվով կազմակերպությունների դեպքում, բայց մենք կաշխատենք այդ դրացուցիչ քննարկումների արդյունքում գալ հնարավորինս արդար եզրակացության։ Կա մի շատ կարևոր հանգամանք, որովհետև ես ինչ եմ շեշտում պետի եկամուտների կոմիտեի հետ քննարկումը, որովհետև շատ դեպքերում, պարոն վարչապետ, մեր տնտեսվարող սուբյեկտները տեղեկացված չեն, որ մեր հարկային հաշվետվության ձևերը պարունակում են այնպիսի հնարավորություն, որ տնտեսվարողները ճիշտ ներկայացրած լինեին նաև տեղեկություններ իրենց ապրանքային պաշարների վերաբերյալ։ Օրինակ, պետի եկամուտների կոմիտեի գործընկերները մեզ բացատրում էին, որ շահութահարկի հաշվարկի ձևը, չնայած կոչվում է շահութահարկի հաշվարկի ձև, բայց հավելվածներ ունի, որոնք նախատեսում են լրացված տողեր նաև ապրանքային պաշարների վերաբերյալ։ Հնարավոր է այս կազմակերպությունը, օրինակ, որ իրեն համարում է շատ տուժած, այդ տողը ընդեղ գրած չլինի այն ծավալով, որ պետք է գրած լիներ։ Մենք այս քննարկումները նաև առիթ կդարձնենք կամ առիթ կհամարենք, որ խոսենք ըստ էության մարդկանց հետ, ասենք, եթե դուք ապրանքային պաշար ունեիք, որը գտնվում էր ձեր պաշարում, հարկային հաշվետվության հավելվածներում, դրա մասին ինչու ժամանակին ծանուցած չեք եղել պետական եկամուտների կոմիտեին, կամ եթե ծանուցած են եղել, մենք դա էլ հաշվի կառնենք։ Այս քննարկումների ընթացքում մենք դուրս կբերենք բոլոր կողմերը և այդ դրանից բխող եզրակացություն կառաջարկենք։ Շատ լավ, բայց ամենայն հարգանքով և ըմբռնումով մենք, ես չեմ կարծում, թե մենք կարող ենք հնարավոր համարել փոխհատուցել մի ապրանքային մնացորդի համար, որը փաստաթղթային ձևով չի երևում, դա բացառված բան է, ես բացառում եմ, կներեք ամենայն հարգանքով, ես էլ եմ ասում, մենք 6 տարի է էլի խնդրում աղաչում ենք, ասում ենք ժողովուրդ ջան, օրենքով սահմանված ձևով հաշվառել։ Ես այս գլխից ասում եմ, որ բացառված է բանավոր խոսքի հիման վրա որևէ բան փոխհատուցել։ Ես որ Ալավերդիում էի, չգիտեմ, կատակ էին անում, թե ճիշտ էին ասում, երևի անեկդոտ է, այնտեղ ասում են, որ մարդկա ասում է, որ բանում ավտոտնակում 6 կիլո ոսկի է եղել, բան արել, ջուրը տարել է և հիմա ակնկալում է, որ կառավարությունը տավոշում է, եղել տավոշում տավոր լինի է։ Լորու մարզում ծնված նախարարը բան արեց, լորից հեռացրեց, գցեց տավոշի մարզը, Ալավը Գեղարքունիքի մարզում ծնվածը չեզոք անենց, որ ճշգրտեց, լավ էական չի, ես նկատ եկեք ես գլխից պայմանավորվենք սա, ես ասում եմ ամենայն հարգանքով, ըմբռնումով և այլն և այլն, ես բացառում եմ, որև մեկը թող այդպիսի ակնկալիք չունենա, որ կա կասի հորը սարև պահեստում 15 միլիոն դրամի ապրանք ենք ունեցել, դե մենք էլ ասենք բան, բացառում եմ ես այդպիսի բան, չի կարող լինել դա ուղղակի։ Շատ լավ, այլ դիտարկում չկա, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Եվ իհարկե հակառակը, երբ որ կհիմնավորվի, բնականաբար մենք համապատասխան վերաբերմունք կորդեգրենք։
Քննարկում ենք հարց համար 25-ը. Հայաստանի Հանրապետության Լոռու և Տավուշի մարզերում առաջացած արտակարգ իրավիճակի հետևանքով հայտարարված աղետի գոտիների տարածքներում գյուղատնտեսական ոլորտում բնակչությանը պատճառած վնասի փոխհատուցման կարգը հաստատելու մասին հարցը զեկուցող Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան. Այստեղ այդիմ ասած պրոբլեմը ավելի սրվելու է, որովհետև եթե խոշոր եղջերավոր անասունի դեպքում մենք դրոշմավորման համակարգ ունենք և այդտեղ որևէ բան ունենք, մնացածի խոզի մանր եղջերավոր անասունի, թռչունի և ծառերի պարագայում, չնայած ծառերի պարագայում էլ մենք կարող ենք, ահա, ծառերի պարագայում մեզ արբանյակային լուսանկարները կարող են օգնել։ Շատ լավ, համեցեք, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, մեծագույն պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, նախագծով աջակցություն է տրամադրվում աղետի գոտում ոչնչացման։